Ma ég skal að slem. Ég haf hamta skal ekki. Պատրաստելու ենք արիշտայով սպաս կամ թանով ապուր։ Դրա համար մենք վերցնում ենք այն բոլոր սպասը, ինչը մեզ հարկավոր է այդ ճաշը պատրաստելու համար։ Վերցնենք մեկ բաժակ ջուր, մեկ բաժակին երկու գդալախ խմորի համար, երկու ձու և երկու գդալ ձեր։ Եվ վերցնում եմ ալու։ Ալու ռոնախորոք մաղել եմ, պատրաստել եմ, ետ կե հուցենք ձինք խմով։ Հարիշտայով սպասը իմ մեջ հիշող, մեջ լավ ջեմ հիշողություն առաջացնում իմ տատիկին։ Տատս ինքը ծնվել մեծացել է փոքր գյուղում, Ջավախքում, բայց իրանք տեղափոխվել են 1828 թվականների տեղահանման ժամանակ Արդվին Արզրում շրջաններից, Թուրքիայից։ Ձեթը շատ կարևոր է, ընդհանրապես ես խմորների մեջ, հասարակ բիսկիտների մեջ էլ օգտագործում եմ ձեթը, շատ էլաստիկ խմոր է ստացվում։ Ամուսնու կողմի տատիկը, իրենք են մեր ցեղասպանության զավակներն են, փախել են Զարայից, Սվասից, և մի անգամ ինձ մեր մոտ սարքեց, պատրաստեց և սովորացրեց ամուսնուս հորաքույրը, ուրեմը հերիշտան, արիշտան սարքելուց հետո էլեկտրոպեչում չորացնում են ու պապում ես ամիսներով, պատրաստ։ Մենք այդ տատիկիցս թաթար բորակի շատ էի սիրում փոքր ժամանակ, սպասը, ծավարով, ընդհանրապես ես սիրում եմ խմորը մի քիչ ծեծեր, ցույց տամ ձեզ, խփում եմ, խմորը սիրում է, բավական ես խմորի համար։ Վերցնում եմ մեծ պահից, անպայման չի, որ լիքը պատրաստ, բայց ինքը խմորը լայն տարածք է ուզում, դրա համար սարը ջուրը վերցնում եմ։ Մենք որ փոքր էին, մեզ ճաշի կանչում էին, խափում էին, ասում էին եկեք կոնֆետով ճաշ ենք ուտելու։ Մոտավորապես մեկ երրորդ մասը խմորին ես վերցնում եմ, որ պատրաստեմ, այսպես ուտեն կոնֆետներ։ Հասնում ենք մեր երիշտան։ Ուրեմն ավելացնում ենք երկու ցանկամատում, ինձը չենք փակում, որ խմորը չպխլվի։ Ես ուրցը բերում եմ միշտ Հայաստանն, սիրում եմ Իջևանի ուրցը, Իջևանից միշտ Հայաստան գնալուց անպայման ճանապարհի անվանումն է Իջևանի ուրցը։
մայիս կլցնեմ եւ համտես կանեմ։ Մեր արիշտար ճաշը պատրաստ է։ Սպասը։ Մեր տուն գալիս եմ, անպայման լավ հայկական ճաշեր ուտելու։